ինչպես միջև գովազդը մենք խոսք էինք տվել հաղորդմանս հատվածում մեր եթերում տեսահոլովակի պրեմիերա է լինելու։ Իսկ տեսահոլովակի պրեմիերան ներկայացնում է Լոս Անջելեսա բնակերություն Մարգարիտա Քլվատյան։ Բարի լույս, ինչպես եք։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում, հատկապես որ դատարկ ձեռն չեք, տեսահոլովակի պրեմիերայով եք եկել, ու լավ է, որ տեսահոլովակը շատ կարևոր թեմա է, որովհետև հասարակական ճանաչման թեմա է, շատ հաճախ նաև նպաստում են կամ ինֆորմացիայի տարածմանը, թեկուզ օտարերկրացիների շրջանում մշակութային գործերը։ Այդ առումով ինչու որոշեցիք հենց այս թեմայով երկու տեսահոլովակ ներկայացնել։ Շատ հետաքրքիր հարցեր։ Այս թեման իմ գեների մեջ է, գենոցիդի, կարելի ասել զոհերից է նաև իմ տատիկը և պապիկը և հորական կողմից և մորական, երկու տատիկները և երկու պապիկները, որովհետև մորս ծնողները գաղթել են Կաղվան քաղաքից, Արևմտյան Հայաստանի, և հայրիկիս հայրը նույնպես գաղթել է Կաղվան քաղաքից, միայն հայրիկիս մայրն է գյումրեցի, որ ամուսնացել է պապիկիս հետ, ծնողներս հանդիպել են Գյումրիում, Լենինականում։ Մենք բոլորս մեր մեջ կրում ենք այդ ողբերգությունը, և մանկությունից ես շատ եմ լսել իմ պապիկի պատմությունը, անդադար հիշում եմ, որ ասում էր, որ դռները բացելու են, որ ես գնամ, ես մեր տանտերն էլ գիտեմ, այգու որ ծառի տակ ինչ ունի, պահած, և այդպիսի երազով իրենք այս աշխարհը թողեցին, և այդ երազը թողեցին մեզ կարծես շարունակելու։ Իսկ երգը գրվել է իմ կողմից դեռևս 100-ամյակից էլ առաջ, 2 տարի առաջ, ուղղակի տեսահոլովակը ինչ-ինչ պատճառներով, քան որ ես նաև բիզնեսի մեջ եմ շատ զբաղված, էլ չստացվեց, և այս տարի վերջապես կարողացա տեսահոլովակը նկարահանել, և մի չտեսնած հոգեկան բավարարություն եմ ստացել, որ կարողացել եմ իմ երազը իրականություն դարձնել։ Եվ ինչ-որ առումով հավանաբար ձեր պարտքի զգացողությունն է, չէ՞ զգում ձեզ։ Գիտեք ինչ, յուրաքանչյուրս ոնց որ պարտք ունենանք, հայ լինելով մենք պարտք ունենք երևի, նաև արտասահմանում ապրողներին առավել ևս, որ հայեցի մնան, հայեցի դաստիարակեն երեխաներին, որ մեր գենը չկորի և փոխանցվի սերնդեսերում, բայց այս երգը ինձ համար շատ առանձնահատուկ երգ է, որովհետև երգի բառերը շատ մի տեսակ պատգամի ձևով է տրվում մեզ հայ ժողովրդին, բառերի հեղինակն է շատ տաղանդավոր բանաստեղծ Հասմիկ Վարոսյանը, որը նույնպես գյումրեցի է, և իմ երգերի շուրջ 35-40 երգես ունեմ գրած, և ճնշող մեծամասնությունը իր բառերով է, որտեւ շատ խոր իմաստ բառեր ունի։ Երաժշտությունը հեղինակել եք արդեն դուք ինքդ։ Երաժշտությունը ես եմ գրել իմ բոլոր երգերի հիմնականում, բացառությամբ մի քանի, և այս բառերի հեղինակն է նաև այս պատգամ հայության երգի բառերի հեղինակն է Հասմիկ Վարոսյանը, և նաև զինվորի պատգամը երգի, որ ապրիլյան պատերազմների ժամանակ ես այդ երգը գրեցի, և շատ գեղեցիկ կատարեց մեր տաղանդավոր երգիչ դերասան Ռազմիկ Մանսուրյանը, կոչվում էր զինվորի պատգամը։ Ես կարծում եմ, մենք բավականաչափ արդեն ներկայացրեցինք երգը, այժմ առաջարկում եմ դիտել տեսահոլովակը, որից հետո կարծում եմ կարողանանք շարունակել քննարկել։ Դիտենք տեսահոլովակի պրեմիերան Փան Արմենյանի եթերում։ Thank you.
Այսպես տեսահոլովակի պրեմիերա մեր եթերում, շնորհավորում են ձեզ հետաքրքիր և ստացված գործի կապակցությամբ։ Վստահ եմ կան շնորհակալությունների շարք, որ ուզում եք անպայման այժմ հաղորդել բոլոր նրանց, ովքեր աշխատել են երգի և տեսահոլովակի ստեղծման հարցում։ Այո, իհարկե։ Գաղապարը իհարկե իմն է, տեղանքի որոշումը, ընդհանուր որոշումը առաջարկը եղել է Գևոր Քճուղորյանի կողմից, ով բոլոր իմ տեսահոլովակները նկարահանող է, ինձ խորհուրդներով օգնել է իմ եղբոր աղջիկը Նարեն Քրչյան, որը շատ տաղանդավոր ռեժիսոր է, բայց ինքը խորհուրդներով մենակ, ինքը չուզեց էս մասնակցել, որտեղ ասես դուք ինքներդ շատ լավ կարող ունեք այդպես, և շատ շնորհակալ եմ նաև Քրիսին, որ մոնտաժը արեցինք և շատ հապճեպ մենք կարողացանք մինչև 24-ը հասցնել։ Երգը գործիքավորվել է Ալբերտ Բուլբուլյանի կողմից, ով իմ բոլոր համարյա երգերի, համարյա չէ, մի երգ բացառությամբ, բոլոր երգերի գործիքավորողն է և ձայնագրվել է Նազար Հադիթյանի մոտ Միստրիպիտ ստուդիոյում։ Տեսահոլովակին նաև իրենց մասնակցությունն են ցույց տվել Արմինե և Արտուր Սուրքասյանները, իմ մեյքափը Արմինեի կողմից էր արված, և նույնպես գաղափարներ և քննարկումներ անցկացվել են նաև Արտուր Սուրքասյանի հետ, և այս խումբը ինձ թվում է ճիշտ կատարեց առաջադրանքը, ես ինձ հոգեպես բավարարված եմ համարում, որ կարծես իմ հոգու պարտն եմ տվել և շատ հավանում եմ և թիվից էլ շնորհակալություն եմ հայտնում ամբողջ ստեղծագործական խմբին, անչափ շնորհակալ եմ։ Կարևոր է, որ ձեր հավանությանը արժանացել աշխատանքը, իսկ աշխատանքը հայ իրականում շատ գեղեցիկ էր արված, որի համար ևս մեկ անգամ շնորհավորում ենք։ Նաև պիտի մի փոքրիկ մի բան նշենք, որ կարծում եմ ոչ մեկի համար նորություն չէ, որ դուք նաև բիզնես լեյդի եք և շատ զբաղված առօրյա ունեք, հետաքրքիր է ինչպես է կարողանում համագործակցել մշակույթը հաստորեն համատեղել բիզնեսի հետ։ Շատ դժվարությամբ, բայց շատ մեծ հաճույքով, որտեղ աշխատանքից հետո ես երբ ուշ տուն եմ գալիս, այդ գիշերային ժամանակը, որ ոչ մեկ ինձ չի խանգարում, ոչ մեկ էլ չեմ շփվում, ես ինքս ինձ մենակ եմ մնում, այդ ժամերը իմ ամենաերանելի ժամերն են, և այդ ժամերը միշտ օգտագործել եմ իմ ստեղծագործությունների համար։ Դու պատմում ես երգահայ երգչուհի եք, այսինքն ձեր երգերը միշտ կատարում եմ իմ երգերը, բայց մեծ հաճույքով, ովքեր Ռազմիկ Մանսուրյանն է, Անահիտ Ներսիսյանը, ովքեր ուզենան կատարել իմ երգերը, մեծ հաճույքով ես կտամ, որ կատարեմ, որ երգը ապրի, երգը քայլի, բայց
իհարկե որպես երկան ես ունեմ իմ ուեբսայթ եւ իմ երկերը կատարած է եւ հա կարող եմ չէ՞ մի երկու խոսք ասեմ իհարկե վերջապես իրականություն դարձավ իմ երազանքը որ կոչվում է հոգու կանչը ինչու է կոչվում հոգու կանչը որտեղ մանկությունից իմ ներկուս ցանկությունը եղել է արվեստի աշխարհը բայց նաև դպրոցում ճիշտ ասած չէր լավ ընսովորել, հետո որոշեցի բժշկական ինստիտուտ գնալ, դառնալ տեղագործ եւ կյանքիս երկրորդ կեսը, երբ ես 28 տարեկան էի, ահա որ երկրաշարժ տեղ ունեցավ, ես կորցրեցի ծնողներիս եւ հոգսաշատ մութուցուրտ տարիներ քաղաքը ողբերգության մեջ, ոնց որ այդպիսի բաներ մտածելու անգամ ժամանակ չի եղել, անգամ մտքից ծայրով չի անցել։ Եվ հետո 98-ին բռնեցինք էմիգրացիայի ճանապարհը, 10 տարի էս տվենք տաղավել, վերջապես Փառք Աստծո մեր երեխաներին կրթության ենք տվել, հասցրել ենք իրենց նպատակին, ես ու ամուսինս մեր ընտանիքով։ Եվ հետո կարծես այս հարսանիքի օրվանից, ոնց որ որոշեցի, որ մի հատ պետք է սյուրպրիզ լինի, որ երկը ես էլ չէի գրել, մեր ընկերներից մեկը Լովա Դավթյանն էր գրել, նվիրեց ինձ, որ ես այս հարսանիքին սյուրպրայզ անեմ, Հասմիկ Վարոսյանը բառերն էր ուղարկել եւ այդպես իմ մեջ էլ այդ ամեն ինչը արթնացավ եւ այս ամեն ինչի մեջ այնքան մեծ սեր կա դրված, որ ես շատ մեծ բավականություն եմ ստացել, որ այս սրանք տպագրվել են։ Իրենք 3 CD են, կոչվում է հոգու կանչը, առաջին CD-ին կոչվում է ասա սիրում ես, երկրորդը կոչվում է հավատա եւ երրորդը իմ Հայաստան, որտեղ զետեղված են իմ Հայաստան CD-ում Գյումրիին նվիրված երգ, որ փայլուն կատարում է նաեւ Ռազմիկ Մանսուրյանը, Երևանին նվիրված երգ, դրանք բոլոր տեսահոլովակների ձևով են, իմ Հայաստան երգը, որը լի տեսահոլովակ է, պատգամ հայության, որ արդեն դարձավ տեսահոլովակ, ես բազմաթիվ տեսահոլովակներ ունեմ նկարահանված, այո, 8-9 տեսահոլովակ։ Շնորհակալություն ձեզ ձեր աշխատանքի համար եւ որ ամենակարևորն է թող ձեր խանդավառությունը եւ աշխատանքի նկատմամբ սերը բարակիչ գնի նաեւ երիտասարդների համար, որովհետեւ դուք մեծ հավատով եք դառնում եւ ուրախությամբ։ Ինչ ակնհայտ է, կարևոր չի թե մարդիկ ինչ են մտածում, այլ կարևորը թե դա ինչպես է կանում եւ ինչպես է ներկայացնում։ Ես այդ մասին չեմ մտածում, որ ինչ են մտածում, որովհետեւ ես իմ հոգու բավարարության համար եմ։ Յանալիա։ Դե ի՞նչ շնորհակալություն ձեզ ժամանակ գտնելու համար, իսկ մենք արդեն գովազդային կարճատատարից հետո կանադառնանք որևէ թոփ թեմաներին, մնացեք։